Արգելի գործընկերներ, ես արդեն ասեցի, որ երեկվա եմ ելույթը կրելու էր ավելի մասնագիտական բնույթ, այսօր կփորձենք նաև դա շահկապել որոշակի քաղաքական գնահատականների հետ, և ես ոնց եմ պատկերացնում նախ եւ առաջ ասեմ կառավարության ուրեմն մոտեցումները մեր պատկերացումներով առաջկայում։ Նախ եւ առաջ այստեղ այն դիագնոստիկ ապարատը գործիքը, որ դրել է կառավարությունը, որ պետք է մենք ամբողջ շղթան բիզնես միջավայրի կարողանանք մոնիտորինգի ենթարկենք, բայց չափելի ձևով, պարոն վարչապետ, դա չի ներկայացում ծրագրում։ Այսինքն մենք պետք է իմանանք, որ պետության այն գործիքները, որոնք որ ժամանակին պրոբլեմներ են ստեղծել բիզնեսի համար, այսօր էլ պետության հիմնական գործիքները, հարկային ծառայությունը, մաքսային ծառայությունը, լիցենզավորման համակարգը, այսինքն պետական հիմնական գործիքները խանգարում են բիզնեսին։ Իհարկե դրանք ֆիսկալ բնույթ ունեն, լցնում են բյուջեին, բայց հիմնական դժգոհությունը գալիս է այնտեղ, որտեղից խանգարում են, եւ պատահական չի, իմ գործընկերը երեկ ասեց, որ հարկային պետական ծառայության ղեկավարը շատ հստակ բան ասեց, ասեց խեղճ ու կրակների մի քերեք։ Չնայած խեղճ ու կրակներից քերելու բանը չկար, որ քերեն կամ չքերեն, այդ քերելու բանը անցել է ժամանակին։ Դրա համար ես չափելի ձևով ուզում եմ մենք մի հատ պատկերացնենք, մենք ինչ ունենք։ Այսօր մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք շուրջ 80,000 տնտեսվարող սուբյեկտներ, որոնք հաշվետվություններ են տալի, դրանցից խոշորները ըստ էության 9600-ն են, այսինքն ավելացված արժեքի հարկ վճարողները 9600-ն են։ Այսինքն պետությունը չի կարողանում ֆիքսի փոքրերի շրջանառությունը, դրա համար ընդեղ գործում է ուրիշ սխեմա խոշորների առումով, որտեղ որ գործում է ավելացած արժեքի հարկը, գործում է շրջանառության, ուրեմն շրջանառությունը ֆիքսելու հեշտ համակարգ։ Ամբողջ բեռը իհարկե ընկած է խոշորների վրա։ Ես չեմ կարող ասել, որ փոքր բիզնեսը կոշտ հարկային բեռի վրա է, բայց կան այնքան պետական քաշքշուկներ, պետական բնույթի խոչընդոտներ, որ մարդիկ ուղղակի այդ բիզնեսով չեն ուզում զբաղվեն։ Սա մեկ։ Քիչ հետո կանդրադառնամ տնտեսական դրդապատճառներին։ Ինչ ունենք մենք ընդհանրապես Հայաստանում, սրա մասին ոչ մեկ չասեց։ Ամենախոշոր ոլորտը գյուղատնտեսությունն է։ Մենք ունենք 436,000 պաշտոնապես աշխատող գյուղատնտեսության ոլորտում։ Մենք ունենք 134,000 աշխատող առևտրի և ծառայությունների ոլորտում, մենք ունենք 105,000 աշխատող գիտության և կրթության ոլորտում և 83,000 աշխատող արդյունաբերության ոլորտում։ Երբ որ ես ասում եի աշխատանքի արտադրողականության մասին, հենց խոսքը նրա մասին է, որ մարդիկ աշխատում են, բայց նրանց իրանց ստեղծած արդյունքը, հավելյալ արժեքը, որ դուք ասում եք, չի բավարարում ոչ իրենց, ոչ էլ ընդհանրապես պետությանը։ Եվ պատահական չի, երբ որ ես տնտեսվարողների հետ զրուցում եմ, ամենահիմնական հարցը գիտեք որն է, ասում եք եկեք հաշվենք, եթե ես բոլոր ծախսերը ցույց տամ, գազի ծախսը, հոսանքի ծախսը, հարկայինը, աշխատավարձը, ինչի՞ եմ ես երեք հարցի մեջ ասեցի, որ ուրեմն 230,000 մարդ ստանումած բանը նվազագույն աշխատավարձ, դա հոտենց չի, շատ են ստանում, բայց այդքան նա ձևակերպվում, այսինքն այս լեգալ շղթան թույլ չի տալի, որպեսզի անլեգալ շղթան թույլ չի տալի, որպեսզի դա լեգալացվի, որտեղ շահութաբերությունը այնքան կգնի եւ վնասով կսկսեն աշխատել, այսինքն սա հիմնական շղթան է, որ ես առաջարկում եմ, որ կառավարությունը նայի, արդյոք կան օբյեկտիվ տնտեսական նախադրյալներ, որ բոլոր ծախսերը ցույց տան, եւ արդյունքում եթե այդ ծախսերը ցույց են տալիս, կարող ենք նվազագույն շահութաբերություն ունենալ։ Պատահական չի, որ երբ որ մենաշնորների մասին խոսում են, ճիշտ էր նշված, որ այն մենաշնորները, որոնք ադմինիստրատիվ ռեսուրսով են, դա չի գնում արտադրողների մասին, խոսքը դրանց մասին, այսինքն ներկրողների մասին է, ոչ մեկ չի ասում մենաշնորի մասին կատնամթերքի կամ մսամթերքի շուկայում, որևէ մեկը այդպես բան չի ասում արտադրողների մասին, եւ սրա մասին ես շատ եմ ասել, օրինակ եթե կատնամթերքի շուկայում այսօր մնացել է Մարիաննան եւ Աշտարակ կաթը, որ շուկայի մեծ մասն են, երրորդ չորրորդ խաղացողները չեն կարողանում մտնել շուկա, ինչքան էլ ընդունենք անի կաթը, բանդիվանը եւ մյուսները ուզենան ուժեղ ծախսեր անեն, փակա շուկան, արդեն շուկայի կոնյուկտուրան նենց է, որ նրանք չեն կարում այդ ճերքում անեն, սա տարիների բան է պետք, տարիների չարչարանքա պետք, իսկ այս երկու ընկերություններն էլ, եթե ես այսպես շատ ընդհանրական ասեմ, թվում է թե իրանք շատ լավ վիճակում են, բայց կգված են վարկերի տակ, այսինքն ես երկու կարևոր խնդիր եմ դնում, որ դուք դիտարկեք, առաջինը ծախսերի լեգալացում, որը կբերի պրոբլեմների, այսինքն եթե մենք ուզում ենք հարկայինը խոշորներից տանի, դու պետք է լեգալացնես, որ շրջանառությունը տաճի, եւ երկրորդ շուկա մրցակցային հարաբերությունների որակի բարելավում, ինչքան էլ մենք Շաբոյանի հանձնաժողովի առաջ հարցնենք, թե լավ օրենք ա՞մ ես պետք, այդու պետք ա սա անես, չի լնելու, որտեղ ինքը տարիների արդյունքը բերել է այդ ստատուս քվոյին։ Հիմա մյուս քաղաքական հարցը, դուք դնում եք
այդ մասնագիտական գործիքները, բերեք ընթացակարգերը նայենք, լիցենզավորումը պարզեցնենք, սա անենք, ներկրման ժամանակ հսկիչ գները միգուցե փոխենք եւ այլն։ Այս ամեն ինչը բերելու է ստեղծված վիճակի կրիչների հակազդեցության։ Այսինքն ու այդ բաները, որ դուք դնեք, այսօրվա խաղի կանոններ կրողները, որոնք նաև ստանդարտից դուրս են, սկսելու են հակազդեցություն ցուցաբերել։ Հիմնական իմ գործընկերների հարցը ես տենց եմ հասկանում, դուք պատրաստ եք քաղաքականապես, ունեք քաղաքական այն որոշումը, որ հենց որ այդ հակազդեցությունը գա եւ ասի ոչ, մենք ստատուս քվոն պիտի պահպանենք, դուք ասեք մենք միջև վերջ գնալու ենք, թե կարողա դաբերի տնտեսական կոնստրուկցիայի կոլապսի։ Այսինքն տեսեք, այսօր երբ որ խոսք ագնում դեֆոլտի մասին, ասում ենք, որ դեֆոլտի պայման չկա, որտեղ թոշակները տալիս են, աշխատավարձերը բյուջետնիկներին տալիս են, նպաստները տալիս են, ի՞նչ դեֆոլտի մասին է, բայց ո՞նց են տալի, տալիս են բյուջեի թեր հավաքագրումների պայմաններում, տալիս են արտաքին փոխհարությունների ծավալների ահագնացման պայմաններում, ասինքն արտաքին պարտքը, եթե մենք սենց շարունակենք, ընդունենք հասնի 80-90%-ի, մենք ոչ միացյալ նահանգներն ենք, ոչ Չինաստանն ենք, ոչ էլ Գերմանիան ենք, որ մեր ՀՆԱ-ի կառուցվածքը թույլ տա, որպեսզի մենք մնանք վարկունակ, մենք չենք կարա վարկունակ մնանք, սա պրոբլեմա առաջացնելու։ Եվ ես 2017 թվականի բյուջեի նախագիծը նայելով չեմ տեսնում այն ակնկալվող կառուցվածքային տեղաշարժերը տնտեսության ՀՆԱ-ի կառուցվածքի մեջ, որով դուք ուզում եք այս ծրագրում դրված գործիքներով հասնել դրան։ Միգուցե բանն է կարճ, ժամանակն է կարճ, բայց 17 թվականի կառուցվածքը համախառ ներքին արդյունքի համահունչ չի ձեր ծրագրում դրված գործիքներից ակնկալվող այն արդյունքներին, որ կա։ Եվ մարդկանց պատկերացումները եւ նախորդ ծրագրերի մասին, եւ այս ծրագրերի մասին հիմնված է հենց նախորդ ծրագրերի հիմնականում տապալման հիշողությունների վրա։ Նախորդ ծրագրերը տապալվել են։ Երբ որ դուք առաջին անգամ ասեցիք, որ տնտեսության վիճակը ծայրահեղ ծանր է, ես այս իհարկե այսին բոլոր գործընկերներին հարգում եմ, իրավունք չունեմ շարգեմ, ասեցի, չհասկացա, վարչապետը ասում է ծայրահեղ ծանր է, 3 տարի ընդդիմությունը ասում է ծանր է, բա քաղաքական մեծամասնությունը ինչա ասում, ասիկա նախորդ կառավարությունների ժամանակ, եթե մենք մի տարի առաջ, 6 ամիս առաջ ֆիքսեինք, որ տնտեսության վիճակը ծայրահեղ ծանր է, եւ դրանից բխող այս ոչ ստանդարտ միջոցառումները անեինք, միգուցե եւ շտկվեր ժամանակին։ Ես միշտ ասել եմ, տնտեսությունը քաշից ընկել է։ Հաջորդը, ես որ իմ ցանկություններն եմ ասում, կուզենայի տեսնեի, մենք վերջին թիմ ընտրությունների մասին շատ ենք խոսել, Գյումրի, Վանաձոր, ծրագրում ես չտեսա Գյումրիի եւ Վանաձորի տնտեսությունների կամ ձեռնարկությունների հետ կապված քայլերի առաջարկ։ Դու գիտեք, որ Գյումրին չեմ ուզում դրանց գործարանների մասին, ոչ էլ Վանաձորի, բայց կարծում եմ, որ թիմ ընտրությունների դասերը առաջերթին ես միայն քաղաքական չեմ համարում, Գյումրիի եւ Վանաձորի դասերը թիմ ընտրությունները ես համարում եմ նաև լուրջ սոցիալ-տնտեսական դասեր, որտեղ երկու քաղաքներն են, որտեղ 20 տարվա ընթացքում բնակչության թիվը 3 անգամ կրճատվել է։ Գյումրիում 240 հազարից իջել է 80 հազար, Վանաձորում 180 հազարից իջել է 60 հազարի շուրջ։ Սա լուրջ պրոբլեմա, որտեղ երրորդ քաղաքները լոկոմոտիվ դեր ունեն երկրի տնտեսության զարգացման համար։ Երկու խոսք իհարկե, ուրեմն ազգ բանակ կոնցեպցիայի մասին ես ողջունում եմ ազգ բանակ կոնցեպցիան։ Ես կարծում եմ, որ ռազմաարդյունաբերական համալիրը այն պետական եզակի հնարավորություններից է, որ պետությունը ինքը պատվիրատուն է, եւ բյուջեի մեջ նույնիսկ ասեի, որ այդ 21% ծախսերը կարելի է բարձրացնել ավելի շատ, եւ այն ձեռնարկությունները, որոնք կան հրազդանում, չգիտեմ, պատնեշ ՓԲ, հաստոցաշինական չարենց հավանում եւ այլ, մենք կարողանանք վերանորոգումներից ռազմական տեխնիկայի անցնենք բարձր տեխնոլոգիական արտադրությունների, այն ինչ որ թույլ է տալի կոնյուկտուրան։ Հաջորդը, կրթության գիտության մասին, ուրեմն այստեղ իմ գործընկերների շատերը խոսեցին նաև այսպես կոչված ՑՄԱ ռեկտորների ինստիտուտի մասին։ Դուք ծրագրում գրել եք, որ բուհական համակարգում 70 տարին վարչակա։ Տենց մենք չենք կարող ասել ընդհանրապես անենք։ Բարձրագույն եւ հետբուհական կրթության մասին օրենքում հստակ նշված է վարչական աշխատանքի համար 65 տարին։ Եթե մենք նահանջում ենք դրանից, այսինքն եղած գործող օրենքից նահանջում ենք, վերում ենք ծրագրով գրում ենք 70 տարի եւ արգելակում է այդ սերնդափոխությունը։ Ես կարծում եմ մենք պետք է հետևենք այդ 65 տարի ռեժիմին եւ իսկապես ՑՄԱ ռեկտորության ինստիտուտը, չգիտեմ, դա հիմնադրամ կոչվի, ՍՊ կոչվի, կարևոր չի։ Մենք պետք է կարողանանք այստեղ զարգացման հիմքերը լուրջ դնենք։ Ես նաև պետք է խոսեմ այստեղ նաև խորհրդակցելով նաև իմ գործընկերների հետ։ Ես արդեն ասացի, գազի գնի մասին, դա ճիշտ է, որ պետք է իջեցվի։ Երեք ստեղ խոս գնաց գազի բնական կորուստների մասին, շատ չեմ ուզում խորանամ այդ թեմայի մեջ։ Դուք ուրեմն այստեղ մի բան պարզա, որ ցածր ճնշման գազ, ուրեմն
գազի ծավալը, որը գազում է ընդամենը 1/3-ը, բայց սասերի արմով 2/3-ն է, այսինքն չնայած մենք 1.7 միլիարդի մեջ բնակչությունը սպառում է 500 միլիոնը, բայց ուրեմն ծախսերի արմով դա 68%-ն է, սա է, որ բերում է դրան, բայց նորմատիվի մեջ սակագնի դրված է 5.37%-ը, եւ ստեղ այդ բանը մեթոդաբանությունը հաստատվել է 2002-3 թվականների ժամանակն է, որպեսզի մեծ սակագնի մեթոդաբանության մեջ արմատական փոփոխություն անենք։ Հաջորդ խնդիրը կապված լոգիստիկ համակարգի տրանսպորտային խնդիրների հետ եւ այլ եւ այլն։ Ուրեմն մենք պետք է կարողանանք այնպիսի ուղիներ, միջանցներ ապահովենք մեր արտադրողների համար, որպեսզի իմաստ ունենա մեր մոտ արտադրություն դնելը։ Մենք դրեցինք 50 միլիարդի շեմը շահութարկի 10 անգամ կրճատման, 40 միլիարդի շեմը, որպեսզի, չգիտեմ, քանի անգամ շահութարկի իջնի, դրեցինք լավ օրենք, որ 30%-ով շահութարկից կարան քիչ մուծենք, եթե նոր աշխատատեղեր է ստեղծվում, համարա մեռած օրենքներ է։ Այսինքն դրա համար հատվածային մի քանի լավ օրենք ես դնում, չի աշխատում, որտեղ խնդիրը դրա մեջ չի, խնդիրը կոմպլեքսի մեջ է։ Եթե բիզնես շղթայի մեջ, ասենք դունես 10 կոմպոնենտ, 3-ը լավն է, 7-ը մեռած, այդ բիզնեսը ուղղակի չեն անում։ Եվ իհարկե ամփոփելով խոսքը, ժամանակս վերջանում է, գիտենք, որ վարկային տոկոսադրույքները շատ բարձր են, խաղողի մթերման մասին չեմ ուզում ասեմ, իսկապես պետք է կոմպլեքս գտնել եւ ցույց տալ, որ թունելի վերջում այդ լույսը կա։ Բարգավաճ Հայաստանը գտնում է, որ ոչ թե գտնում է, դա այդպես էլ կա, որ մենք չենք կարող կիսել այս ծրագրի քաղաքական պատասխանատվությունը, որովհետեւ մենք իշխանություն չենք կարող կիսել, եւ մեր կուսակցականները, Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության կուսակցական պատգամավորները չեն մասնակցելու քվեարկությանը։